Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում Լոռու Արագածոտնի, Շիրակի, Գեղարքունիքի, Կոտայքի և Տավուշի մարզերի պետական կառույցների ներկայացուցիչները և ոչ միայն հյուրասնում են համայնքներում էներգետիկ անվտանգության համար անհրաժեշտ տեղեկությունները, փորձում համատեղ ուժերով գտնել հասանելի և մատչելի էներգետիկ լուծումներ։ Բանախոսները մտաբերում են 90-ականները և առաջ քաշում քամուց և արևից էներգիա ստանալու հնարավորությունը։ Այս հարցում հիմա օրենքը ևս բարենպաստ է։ Օրենքը արդեն բարենպաստ է, օրենքներ կան, որ կարողանում ենք մենք օգտվել հնարավորություններից, ակադեմիայի նպատակը այն է, որ տեսնենք այս օրենքներից եւ մեր ընդհանրապես հնարավորությունները ինձ եւ կարող մաքսիմալ օգտագործենք առաջ գնալ։ Էներգիա մեկուսացումը շատ մեծ դեր ունենալու, որտեւ հիմնականում մեր շենքերը բավականին մեծ կորուստներ ունեն էներգիայի, ներդրումներ պիտի անենք եւ դա արդեն ընտանիքների, համայնքների հարցն է, նաեւ ինձ եւ խթանեն եւ առաջ գնան այդ ներդրումները անելու համար, բայց միաժամանակ նաև կա հնարավորություններ, որը համախմբվեն համայնքներում և սկսեն մտածել արտադրելու մասին էլեկտրականության, որտեղ օրենքը արդեն բարենպաստ պայմաններ է ստեղծել, և մենք պիտի փորձենք մաքսիմալ օգտվենք օրենքներից և հնարավորություններից, որ կան։ Միջոցառումը ուղեկցվում է նաև ցուցահանդեսով, որին մասնակցում էին արտադրողներ, վաճառողներ և ներմուծողներ։ Վերջիններս ներկայացնում են հայաստանյան շուկայում առկա ջերմամեկուսիչ նյութեր, էլեկտրախնայող լուսավորության և ջեռուցման համակարգեր, դռներ, պատուհաններ և այլն։ Ներկայ են նաև այնպիսի կառույցների ներկայացուցիչներ, ովքեր պատրաստ էին ֆինանսավորել էներգետիկ լուծումների և գաղափարների իրագործումը։ Հիմնական նպատակն մեր այն է, որ ներկայացնենք Հայաստանում ինչ լուծումներ արդեն գոյություն ունեն և հանրությունը կարող է օգտվել իրենց համայնքներում, իրենց տներում, բարձրացնելու իրենց էներգիա արդյունավետությունը, ունենալ էլեկտրականություն կամ ջերուցում վերականգնող աղբյուրներից, արևից, քամից և գեոթերմալ, ասենք, լուծումներից։ Դասընթացին մասնակցում էին մարզպետանների և քաղաքապետանների աշխատակիցներ, էներգետիկ ոլորտի մասնագետներ, շինանյութի ներդրողներ կամ վաճառողներ, ուսանողներ, երիտասարդներ, մասնագետներ և այլ հետաքրքրված անձինք։ Մինչ օրս էներգարդյունավետությունը, այսինքն շենքերի ջերմամեկուսացումը, էներգարդյունավետ ջերուսման համակարգերը, էներգարդյունավետ պատանները, եթե եղել են կամավորության դաշտում, այսուհետ դա այլևս կամավոր չի։ Այսինքն իրավունք չունի որևէ չինովնիկ, որևէ կառուցապատող, որը կառուցում է բնակելի նոր շենք, կամ պետական միջոցների հաշվին, հիվանդանոց, մանկապարտեզական կառուցում կամ հիմնանորոգում, իրավունք չունի կազմի նախագիծ, և այդ նախագիծ իրավունք չունի հաստատվի կամ էքսպերտիզա անցնի, եթե այնտեղ չի պաշտպանում մեր շենքերի ջերմային պաշտպանության ՀՇՆ-ն, հա, Շինարարական Նորմա Հայաստանի Հանրապետության, որը սահմանում է շենքի ջերմային պատող կոնստրուկցիաները, ջերմատեխնիկական ցուցանիշները։ Դա մեկ։ Եվ դա էլ մեր սեմինարի նպատակն է, որ մարզպետարանի և քաղաքապետարանի աշխատակիցներին ներկայացնենք դրա, ես հենց նոր դրա մասն էի խոսում, սկսած նորմից, օրենքից, նորմից, ընդհուպ մինչև նախագծային փաստաթղթեր և շին թույլտվությունների տրամադրման գործընթացը, ինչպես պիտի էներգարդյունավետությունը կաթիլ-կաթիլ այդ բոլոր կետերում և մտնի և ստուգվի։ Դա շատ մեծ բան, կարելի է ժամանակակից մոտեցումներով և գոյություն ունեցող շենքերի ջերմամեկուսացումը և նոր կառուցման, կարելի է մինչև 40% էներգիայի խնայողություն ունենալ, դուք պատկերացնում եք 40% էներգախնայությունը, դա ինչ մեծ ֆինանսական միջոցներ են, իսկ մեր մոտ ինչպես է արվում, բնակարանները սեփականաշնորեցինք, ընդհանուր օգտագործման տարածքները տերտիրական չունեն, դա ես մուտքերն եմ ասում և այլը, մուտքերի դռներ չկան, եթե կան էլ, ապա պատուհանները այդ շքամուտքերի ջարդված, ոչ բնակիչներն են տիրություն անում, ոչ այդպես կոչված համատիրությունները, այսինքն մենք ինքներս այրում ենք մեր գումարը օգտագործելով ջեռուցման համակարգեր, մենք մեր գումարը այրում ենք այդ կացաների մեջ։
Կայուն էներգետիկայի ակադեմիա 2017-ի նախաձեռնողներն են Հայաստանի Ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնը եւ Հարավային Կովկասում Հայնրիխ Բոյլ հիմնադրամի տարածաշրջանի գրասենյակը։ Միջոցառումը անցկաց երկրորդ անգամ այս տարի դրակայացման աջակցումը նաեւ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը եւ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը։ Հայաստանի Ամերիկյան համալսարանի Հակոբյան բնապահպանական կենտրոնը աջակցում է բնական միջավայրի պաշտպանության ու վերականգնմանը հետազոտությունների, կրթության եւ համայնքների ներգրավման միջոցով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։